Հա, դուք օրենքով չեք խոսում, ուղղակի սեփական ցանկություն եք արտահայտում, շատ լավ, իսկ ձեր սեփական ցանկությամբ նախարարը տեղական ինքնակառավարման մարմնների ընտրություններում իրավունք ունի ըստ ձեր ցանկության, ըստ ձեր պատկերացման գնա այդ տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններում եւ ասի, օրինակ, ժողովուրդ ջան, ձայն տվեք ՔՊԻ-ին, որպեսզի մենք այս ծրագրերը շարունակենք, պետական բյուջեով նախատեսվող ծրագրեր։ Եթե ունի այդ իրավունքը, փորձենք հասկանալ։ Մի քիչ ավելի խորացված էլ որ նայենք, շատ ավելի այլ բառապաշար էլ օգտագործի։ Հոգևորականի մասնակցությունը քաղաքական կյանքին ամրագրված է Հայաստանի Հանրապետության խղճի եւ ազատության մասին օրենքում, որտեղ ասում է ունի Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիների հետ հավասար իրավունք։ Հավասար։ Խոսքը չի գնում կառույցի մասին, խոսքը գնում է անձի մասին։ Պարոն Սարգսյանը իմ հարցադրումն է կրկնում։ Հիմա գալիս ենք երկրորդ պնդմանը։ Գոյություն ունի քրեական օրենսգրքում հոդված, որտեղ կրոնական կազմակերպության գործունեությանը միջամտելը քրեորեն պատժելի արարք է, պարոն Սարգսյան։ Հոգևոր դասի նկատմամբ ձեր տրված գնահատականները, որի միջոցով դուք միջամտում եք տվյալ կազմակերպության գործունեությանը, քրեորեն պատժելի է։ Քրեորեն պատժելի է։ Քրեորեն պատժելի է։ Սա ամրագրված է, սա քրեական օրենսգրքի նորմ է։ Հիմա դուք սենց անտեսելով այս ամեն ինչը, ձեր սեփական ճաշակը, ցանկությունները ներկայացնում եք։ Սամվել Կարապետյանի քաղաքացիությունը, երկքաղաքացիությունը վկայակոչելով, ի՞նչն եք ուզում ասեք։ Մարդուն ինչի են կալանավորել։ Ինչ մեղադրանք է մեր ձևով բառի համար, եւ դա համարում եք դուք ժողովրդավարական պետությանը բնորոշ իրավական համակարգի գործադրում, ինչի համար, ինչ բառի համար, ինչ գործողության համար։ Կամ ասում եք, ինչ եք ասում, ասում եք, բանը, դատական իշխանության մարմինների բաներին չեք մասնակցել։ Մասնակցել ենք։ Ավելին, նույնիսկ թեկնածուներ էլ ենք առաջադրել, ինչ եք արել։ Ոչ միայն սա էլ էսենց վերցրել, այդ թեկնածության փաթեթը մի կողմ եք դրել, այլ նաև դուք ձեր ուզածով, ինչ ուզել, երբ ուզել, ում ուզել ընտրել եք, ում ուզել, ներողություն այսօր բառի համար, չախել եք։ Հիմա եկել եք այստեղ մեր վրա մուննաթ եք գալիս, այդ դուք երբ դարձաք ժողովրդավար, երբ ընդդիմությանը այս հարցերում գոնե մի փոքր գոնե լսելու ունակություն ունեցաք, որ հենց մի հատ էլ հիմա ներկայացնում եք մեղադրանք, կամ այդ ինչ հիմնավորում է էլի, հետևաբար դուք իրավունք չունեք նման հարցադրումներ բերել։ Ո՞վ ասեց ձեզ։ Այդ իրավունքը, ես հասկանում եմ, որ իշխանությունը այլասերում է նաև իրավունքների այդ դաշտը։ Մտածում եք, որ արդեն դուք պիտի որոշեք, ով շնչի, ով արտաշնչի, ով չի կարող գնալ կինո, ով չի կարող գնալ եկեղեցի, կամ ով կարող է պատարագ մատուցել, ով չի կարող պատարագ մատուցել։ Չէ, ես նկատում եմ իշխանության երևույթի մասին, բայց հենց դա է, այ հենց դա է, որ իշխանության չարաշահում է նշանակում։ Հենց դա է, որ բռնապետության գնացող ճանապարհի մասին է խոսում։ Դուք ասում եք, բոլոր բռնապետական երկրները հենց այս հոդվածներով են մարդկանց նստեցնում, որոնք հետագայում ճանաչվում են քաղբանտարկյալներ։ Բա մենք էլ էդ ենք ասում։ Դուք բռնապետության ճանապարհին եք։ Ներկայացնում եք մեղադրանքներ մարդկանց, որպեսզի որևէ մեկը չկարողանա մտնի դե ու ասի, հոп, եղբայր, ախր ինչ ահաբեկչություն, էս ինչ մասսայական ոչնչացման գործողություններ, էս սպառնալիքներ, էս ահաբեկման ցենց մթնոլորտը, որ դուք ներկայացնում եք, ինչ կապ ունի իրականում գործողությունների հետ, այն ենթադրյալ արարքների հետ, որ ներկայացվում է։ Հերթով ջարդվելով այս ամեն ինչը գնում է։ Խոսքը հետևյալի մասին է, պարոն Վարդանյան։ Ի վերջո, ցանկացած կասկած ենթադրյալ որևէ արարքի մասով ինքը պիտի համաչափ լինի նաև կիրառվող խափանման միջոցը համաչափ պիտի լինի այդ արարքը օբյեկտիվորեն, արդյունավետորեն քննելու համար։ Հիմա դուք համարում եք ճիշտ է, որ մասսայաբար կիրառվում է կալանք, խափանման միջոցը, կալանք, երկարաժամկետ, որը ոչնչով չի զիջում պատժատեսակ ազատությունից զրկելուն։ Ոչնչով։ Ու համարում եք, որ դա ըսկի աղերս չունի ժողովրդավարության, իրավական պետության հետ։ Ասենք, մարդուն դուք նկատի ունեմ պետության անունից իրավասու մարմինները, ներկայացնում են մեղադրանքը, տանում են, փակում են, տեսակցությունները փակում են, հետո աստիճանաբար սկսում են թուլացնել։ Երբ որ տեսնում են, որ արդեն լավ, ոչինչ, իր հասարակական, հանրային, իր նկատմամբ վերաբերմունքը սկսում է թուլանալ, սկսում է նաև թուլացնել ռեժիմը։ Իսկ այն անձինք, ովքեր որ չեն դադարում, շարունակաբար երկարացնում է կալանքը։ Սա կապ ունի քաղաքական հետապնդման հետ, թե չէ։ Սա կապ ունի առհասարակ մարդու հասարակական, քաղաքական գործունեության հետ, թե ոչ։ Օբյեկտիվորեն փորձեք նայել, մի նայեք իշխանական ակնոցներով, նայեք օբյեկտիվորեն, որպես Վենետիկի հանձնաժողովի անդամ։ Ահա, էլի դուք եք առել, բայց հիմա իշխանական է, հիմա ինչ կարգավիճակից բխելցնելով։ Ինչու չեք, ինչ արել, ինչու չեք մասնակցել մարտի 1-ի հարցով քննարկմանը։ Պարոն Վարդանյան, մի վայրկյան, ո՞վ է հրավիրել մարտի 1-ի հարցով քննարկման։ Դուք սխալվում եք։ Հրավիրել է մի պատգամավոր ձեր ֆրակցիայից։ Ընդ չկա, հանձնաժողովում այս հարցը չի քննարկվել։ Մի պատգամավոր է հրավիրել, որը, երբ որ դուք մասնակցում եք, ես ձեզ ելույթը լսել եմ, ձեր խոսքը լսել եմ, շատ բաներում համակարծիք չեմ, օբյեկտիվ չեք, բայց մի բանը, օրինակ, հստակ է, էլի, երբ որ դուք ներկայացնում եք միայն մեղադրող կողմին, օրինակ, դուք որ այդքան կարևորում եք պարլամենտի ինստիտուտը, պարլամենտական համակարգը, ձեր մտքով չանցավ, օրինակ, այն ժամանակ ստեղծված էր հանձնաժողով, զուգահեռաբար նաև փաստահավաք խումբ։ Փաստահավաք խմբին կանչում եք, հանձնաժողովի զեկույցից զրո տեսակետ։ Կամ այդ նույն հանձնաժողովի զեկույցի մեջ ձեզնից որևէ մեկը կարդացել է հատուկ կարծիքը, որ ներկայացրել է Դաշնակցություն խմբակցությունը, այդ թվում ես։ Կարդացել եք։ Տիկին Քլոյանը, որ սենց խոսում է անդադ, կարդացել է։ Չի կարդացել։ Այսինքն, դուք վերցնում եք ամենա սենց հաճելի ձևակերպումները ձեր քաղաքական ուժի, ձեր լսողների համար, ճպցնում եք սենց ու բերում եք մարդկանց այնտեղից, այդ ամբիոնից էլ հնչեցնում են պարլամենտական ուժ հանդիսացող ներկայացուցիչների վերաբերյալ վիրավորանքներ։ Դուք շատ եք սիրում, չէ՞, այդ բանը, որ ասում եք, այ լսումներ եք կազմակերպում, հետո եք կանչել, ինչի՞ չեք զսպում, որ վիրավորանք է հնչեցնում։ Նախագահողը չի էլ փորձում զսպել նրան, կոչ անել, որ արի նորմալ քաղաքական բանավեճի դաշտ, վիրավորանք մի հնչեցրա։ Կամ ով դարձաք դուք այնտեղի ելույթ ունեցողների այն մասան, որ ամբողջ մի քաղաքական ուժի, ասում է, պիտի դեն նետել, թե ինչ, ինչ որ սենց ապուշ ձևակերպներ, եւ դուք համարում եք, որ այդ բանը, այդ լսումներ կոչվածը, այդ քննարկումներ կոչվածը նորմալ քննարկումներ էր գնում, օբյեկտիվ քննարկումներ էր գնում։ Վերից վար նաև սուտ եւ ոչ ճշմարիտ տեղեկատվություն ներկայացնել, այդ թվում նաև ՄԻԵԴ-ի որոշման վերաբերյալ։ Այո, այնտեղ մահվան հանգամանքների մասին արձանագրված է եւ գրված է, որ մահվան հանգամանքների մասով պատշաճ քննություն չի իրականացվել։ Ավելին, եւ Հայաստանի Հանրապետությունը չի համագործակցել ՄԻԵԴ-ի հետ, չի ներկայացրել հիմնավորումներ։ Պարզ է, չէ՞ ինչի։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ինքն իր դեմ չէր ներկայացնի փաստեր։ Հիմա բերել եք, չունենալով պատասխանող կողմ ՄԻԵԴ-ում, բերել եք այդ վճիռը, դեմ եք տալիս, ասում եք, դե եկեք պատասխանող կողմ։ Պատասխանող կողմը Հայաստանի Հանրապետությունն այնտեղ եղել, որը պիտի ներկայացնել հիմնավորումներ, չի ներկայացրել։ Եվ դա ձեր իշխանության ժամանակ չի ներկայացրել։ Որտեւ այդ գործը սկսել է քննության առարկա դառնալ 18-ից հետո։ Արձանագրել է, որ կեղծվել է Տիկին Քլոյան, Տիկին Քլոյան, Դուք մի հատ, դուք մի հատ, Տիկին Քլոյան, մի հատ վերցրեք, կարդացեք այդ ժամանակահատվածի հատուկ կարծիքն է։ Դուք էդ էլ չեք արել։ Քմծիծաղ կարակ տաք, որովհետև դուք սովոր եք մինակ մերկապարանոց մեղադրանքներ հնչեցնել։ Պարոն Սարգսյան, Տիկին Քլոյան։ Եւ ավարտելով արձագանքը, պարոն Վարդանյան, նորից եմ կրկնում, մենք այդքան միամիտ չենք, որ մտածենք, ասենց աստվածային լուսավորություն կգա ձեր իշխանության հոգու վրա եւ դուք կընդունեք ձեր մեղքերը։ Ամենևին ոչ։ Սա, այո, հնարավորություն է, առիթ է, օրենքով նախատեսված կարգով, օրենքով ամրագրված իրավունքի շրջանակներում, որպեսզի նաև ազգային ժողովի դահլիճում պարլամենտական ուժը հանրային քննարկում կազմակերպի, ինչու ոչ նաև պետական ինստիտուտների ներգրավում իրականացնի, որպեսզի պարլամենտական երկրում, պարլամենտում տեղ ունենա քննարկումը, ոչ թե փողոցում։ Եվ սա դուք պետք է ավելին բարձր ավելի գնահատեք։ Դա չեք գնահատում, դուք այլ բան եք անում։ Դուք փորձում եք նսեմացնել։ Ես վերցրեցի, նայեցի իմիջիայլոց, ձեր կառավարման ժամանակահատվածում այս շրջանում մի քանի հայտարարության նախագիծ։ Այնպես չի որ փայլում է ձեր հայտարարության նախագծերի հիմնավորումները։ Մեկը 7 նախադասություն է, մեկը 4 նախադասություն, մեկը, հա, մեկ քիչ երկար է, մոտավորապես 13 նախադասություն է, բայց դուք բերել եք, ասում եք հիմնավորումն եկան պարզ ու հստակ է գրված։ Երկրում ստեղծված ժողովրդավարական եւ իրավական հետընթացի արտացոլումն է սա։ Շատ պարզ բանաձև է տված։ Ի դեպ, պարզ է, որ իհարկե Տիկին Վարդանյանը երևի վերջում կասի, մենք չենք էլ ակնկալում այսօր քվեարկություն, որովհետև ինչպես նշեցի, ամսի 26-ին ունենք լսումներ, եւ լսումների հիման վրա նաև նախագծի խմբագրում, եթե առաջարկություններ ներկայացնեք ձևակերպումների մասով, մեծ ուրախությամբ ձեր առաջարկություններն էլ քննարկման առարկա կդարձնենք եւ հնարավոր է, որ վերանայվի այս նախագիծը։ Պարոն Մինասյան, ես քարտուղարությունից պարզապես տեղեկանում ենք, ինչ մեխանիզմով կարող ենք այսօր չքվեարկենք, առաջարկի հիման վրա, հա։ Լրամշակման հիման։ Շատ բարի։ Պարոն Մինասյան, չենք քվեարկելու, եթե չենք քվեարկելու, արեք առաջարկում շատ կարճ ամփոփում։ Ես երկու բան պիտի ասեմ, էլի չեմ կարող չասեմ։ Մեկը խոսալու ենք։ Այ ես չեմ ասում, Կիպրոսի քաղաքացի լինելը վատ է, բայց այսքան բան ասեցի։ Ես ասում եմ, արեք իրար չխաբենք։ Չխաբենք իրար։ Որովհետև եթե ասում ենք հայ բարերարը, հայ բարերարը Հայաստանի Հանրապետության դեմ չի կարա դիմի միջազգային դատարան։ Այո, սա իմ մոտեցումն է։ Կներեք, սա իմ մոտեցումն է։ Փաշինյանը որ դատարան է դիմել, իմ մոտեցումն է։ Հայ բարերարը։ Պարոն Վարդանյան, Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի գործով մի հետ որ դիմել է, յուրաքանչյուրս դիմում ենք, յուրաքանչյուրս Հայաստանի Հանրապետության դեմ։ Բաբրես, բայց ենք ասում։ Կներեք, մի վայրկյան, մինչև վերջ լսեք։ Նիկոլ Փաշինյանը եւ շատ այլոք, եւ Փարմանյանը եւ այլոք, մնացած գործերով, իրենք որպես ՀՀ քաղաքացի, ՀՀ քաղաքացի դիմում են Հայաստանի Հանրապետության դեմ։ Սամվել Կարապետյանը կներեք, այն գործընթացը, որը ծավալվել է, եթե չեմ սխալվում, Ստոկհոլմի արբիտրաժային դատարանում, այնտեղ պարոն Կարապետյանը հանդես է գալիս որպես Կիպրոսի քաղաքացի եւ դիմում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Սա տարբերություն է։ Արեք ընդունենք, որ սա տարբերություն է։